charge avec toi, avec toi. Je tiens un pâte avec. La tecnica, c'è anche lì. Per come speranza che ti sei che carica. Thank you.
都滑入去了。
نیستی آرامو میتونه بیلیسکسه خنثروم بازارتاق لروتیون چی بودی تو سینیان کم تو گذاشتم یه وقت بازارتاق لروتیان میچ بولورس میازین آوتین مرد ام مرد زویری هوگو هنگستیان هم այս պահին մեր առաքելությունը իրենց հոգիների խաղաղության համար աղոթելու է։ Այս պահին ուրիշ առաքելություն և անելիք չունեք։ Ուրեմն խնդրում եմ բացարձակ լրության մեջ բոլորս մասնակից դառնանք այն աղոթին, որ հնչելու է։ Հորդյան դեր մեր Իսուս Քրիստոս ամեն, հայր մեր, որ էր ինձ սուրբ երիցի արունքով, եկեսցե արդայությունքով, երիցին կամքով, որ մեզ հետ ինձ երենի, աշած մեր անաբազոր, ուր մեզ այսօր, և քով մեզ սպարդիս մեր, որ մեզ և մեր քով մերոս պարտադանած, Եվ մի տանիրս մեզ իպործություն, այլ հրգյած մեզ իչարել, սիկո է արդայություն և զորություն և պար կավիտյանս ամեն։ Հորդություն և պար, քոր և որդվո և ոգույն սրպո, այժմ և միշն և հավիտյանս, հավիտենից ամեն։ Ալելույա, ալելույա, դու ես պաշտանում տերևի ձերս Հողանց դարնեմ ծոքին պրգեցեզ իս տերաստված դժմարդության կով։ Ալելույա, տատյադես այնոս եք ույնդան ես ես, ալելույա, որպիսի մեր օրինակով սովորեք, թե Աստված ձևս ևս պիտի զորացնի, որ ամբերությամբ կարողանաք տանել այն չարչարանքները, որ մենք հիմա կրում ենք։ Ուստի ձեր վրա հաստատում հույս ունենք, գիտենալով, որ քանի մեր չարչարանքներին մասնակից եք, մեր ունեցած մխիթարությանը ևս մասնակից պիտի լինեք։ Եղբայրներ, ուզում եմ, որ իմանաք, թե ինչ նեղություններ կրեցինք Այսիայի մեջ մեր կարողությունից, այնքան վեր էր վերը, որ գրեթե ապրելու հույսը կորցրեցինք։ Զգացինք, որ մահվան վճիրը կախված է մեր վրա, բայց դա եղավ, որպեսզի սովորենք մենք մեզ չապավինել այլ Աստծուն, որ հարուցանում է մեր յալներին։ Նա է,
որ այսպիսի ահավոր մահից բրկես մեզ և վստահ ենք, որ մեզ համար ձեր կատարած աղոթների օգնությամբ առաջիկայում ևս պիտի պետքի։ Ալելույա, ալելույա, ձայնի միմով ես արտեք արտացի, ձայնի միմով առաստված և նա նայեք ծավարել։ Ալելույա, ալելույա, աղավոտյուն, ամենեցում,
Тервовырмя. Христос, морди асузо, анбагаре, балегу. Кета, паража, гансирот, и хоти, сангу, ця, цара, истоц, аморен, нженце, ноц, азгисайоц. Еманаван, сокисан, нолог, ангу, ця. Серьожа, Асмик, Аида, Армен, Араксия, Евмюс Асмик, Аверисианнери, Тишья, Мезиаркаютянко, Аражани Кавутян, Евтовутян Невац, Дасавориал, Байзарацон, Сурпаску, Аджагов, Мяндасун, Зидуэстер, Еваларича, Менецун, Сирени, Сагатиш, Гюмрецинеш, Евайжов,